Եվ այսօր մեդիա կենտրոնում քննարկելու ենք հետընտրական զարգացումների իրավական ուղիների խնդիրների մասին։ Այսօր մեդիա կենտրոնում հյուրընկալել ենք հետական խմբակցության քարտուղար Հովհաննես Սարգսյանին, Հանրապետություն կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զեյնալյանին և քաղաքագետ Սերգեյ Շաքարյանցին։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիք մեզ։ Ներկա պետք է լիներ նաև ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Ստեփան Սաֆարյանը, սակայն հարգելի պատճառներով վերջին պահին հնարավոր չեղավ ներկայությունը ապահովել։ Արդեն 3 կայացավ Սահմանական դատարանում Ռաֆի Հովհաննեսյանի և Անդրեաս Ղուկասյանի դիմումների քննությունը, թեկնածուները, նախկին նախագահի թեկնածուները վիճարկում են Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի փետրվարի 25-ի որոշումը։ Պարոն Սահակյան, սովորաբար պարբերաբար իշխանությունը շեշտում է, որ հետընտրական զարգացումները պիտի շարունակվեն իրավական ճանապարհով, սակայն ընդդիմությունը և տարբեր տարիների ընթացքում Սահմանական դատարանի որոշումները հիմնականում ցույց են տալիս, որ այդ ճանապարհը տանում է ոչ մի տեղ։ Ինչ եք կարծում, այս անգամ ինչ հետևանք կամ ինչ արդյունք կտա Սահմանական դատարանի որոշումը։ Նախ, այն, որ հետընտրական ժամանակաշրջանը յուրաքանչյուր պետության համար այն իրավիճակը, որ այսօր կա, չհամաձայնել, հանրահավաքներ կամ ինչ-որ ձև արտահայտելով իրենց կարծիքը կամ տեսակետը կամ խոսքը լսելի դարձնել, նա արդեն իսկ փաստ է և յուրաքանչյուր պետություն երկիրը ունի նաև այդ հետընտրական պրոցեսներ։ Մենք ասում ենք, որ հետընտրական պրոցեսները պետք է զարգանան միայն և բացառապես օրենքի և սահմանադրության սահմաններում և շրջանակներում։ Ինչ ենք ասում, որովհետև եթե հետընտրական պրոցեսները չեն զարգանում, չեն ընթանում սահմանադրությանը և օրենքներին համահունչ, ապա դրանց հետևանքները կարող են լինել անվտանգ։ Այն հանրահավաքները, որոնք կազմակերպվում է, պետք է պատշաճ ձևով իրազեկվեն։ Այն քայլերը, որոնք իրականացնում են, պետք է պատշաճ ձևով նույնպես և իրազեկվեն, որպես իրավական արմինները կարողանան նաև ապահովեն այդ անվտանգությունը, այդտեղ իրականացվող հանրահավաքը և այլ եւ այլ մի շարք դետալներ։ Մենք տեսնում ենք, որ որևէ առումով խոչընդոտ չի հանդիսանում ընդդիմության պատշաճ ձևով իրազեկված հանրահավաքների կազմակերպումը։ Նույնիսկ մարզերում արդեն իսկ երբ որ իրենք փորձում են համապատասխան ձևով ներկայացնել դիմումներ, որպեսզի իգիտություն ընդունեն նաև այդ հանրահավաքները, նաև մարզերում քաղաքային համայնքներում դրանք արտահայտում են։ Հացադուլը դա պայքարի մեկ այլ ձև է, որը այս պահին ընտրել է Ռաֆի Հովհաննեսյանը, որպեսզի, այսպես ասեմ, իր խոսքը լսելի դարձնի։ Բայց ինձ համար առնվազն և անհասկանալի է և տարակուսել է, երբ որ որևէ խոչընդոտ չի հանդիսանում իր համար այս կամ այն ձևով իր խոսքը լսելի դարձնել, և դիմում ես հացադուլին։ Դա էլ է իր քաղաքացիական իրավական, այսպես ասեմ, իրավունքն է, նաև ձեր փորձում է իրացնել, որը խնդիր չունի։ Այդ քայլը անվանել եք, որակել եք որպես սադրանք, ինչու՞մ եք անում այդ քայլը։ Ես այդ քայլը չեմ անվանել սադրանք, ես կխնդրեմ, որպեսզի մեր և լրատվամիջոցները, և հատկապես լրագրողները կոնտեքստից որևէ միտք բար չվերցնեն և զարգացնեն ինչ-որ տեսակետ։ Ես նշել եմ, որ եթե պղծում ենք աստվածաշունչը, վեհապարը պիղծ է, իմ դիակի վրայով, չգիտեմ, նմանատիպ ձևակերպումները, դրանք սադրանք են, դրանք շանտաժ են, դրանք վերջնագրեր են, դրանք կատեգորիկ ինչ-որ տեսակետներ են, որոնք որևէ լավ տեղ չեն տան։ Եվ նշել եմ, որ եթե Ռաֆի Հովհաննեսյանը Բարևի, Բարության, Արևի հեղափոխությունը փորձում անել, ապա նման հայտարարություններով և աստվածաշունչը, որը յուրովի երևի թե յուրաքանչյուր հայի մեջ այդ ձևը են գալու, ես որպես Սուրբ Գիրք ինչ-որ հավատքի մի ամբողջություն եմ գնահատում կամ ընդունում, և չի կարելի երդումը կապել ինագուրացիան, այսպես ասեմ, և դրանով ասել, որ աստվածաշունչը կպղծեն կամ չգիտեմ, կիրձվե հափառը և այլ և այլ։ Դրանք արժեքները, որոնք պետք չի այս կամ այն հարցության մեջ ձեր տալու։ Եվ մենք ասում ենք, հազարներողություն, ես ասում եմ նաև, որ սահմանադրական ճանապարհով պետք է գնանք։ Այսօր դիմում կա սահմանադրություն, սահմանադրական դատարան,
Եվ վերջնական որոշումը դեռևս արկա չէ, մենք նորից խոսում ենք վերջնական իմ դիակի վրայով եւ այլ եւ այլ։ Բարեկամ, եթե դու քայլ անում ես ընդհանրապես հետագայում դա շահարկելու համար, պետք չէ մոլորության մեջ գցել ոչ մեզ, ոչ ժողովրդին, ոչ էլ առավել եւս քո դիմակիցներ։ Լսում եմ ձեզ։ Սահմանադրական դատարան։ Ես նշեցի, իհարկե ես ողջունում եմ, իհարկե դա այն ճանապարհն է, որ պետք է գնանք հենց այդ ճանապարհով, այսինքն իրավական ճանապարհով մենք պետք է հարցերին տանք լուծում, բայց երբ որ դու դիմում ես սահմանադրական դատարան, ես իմ ասուլիսներից մեկի ժամանակ նաև կոչով հանդես եկա, որ եկեք զերծ մնանք քաղաքական գնահատականներից, փորձենք ազատ թողնել, և սահմանադրական դատարանը դա իրավական գնահատական, և ես 10 օրվա ժամկետ եմ, նաև ժառանգություն իր թիմակիցները թող օգտագործեն ապացույցներով, փաստերով ամրացնելու նաև այդ դիմում, այդ հայցադիմում, որ ներկայացրել են, հա։ Բայց մենք տեսնում ենք, որ դրսևորումները գնում է այլ ուղղությամբ, և այս պահին էլ ես մի փոքր հավատարիմ մնամ իմ սկզբունքին, չփորձեմ վերջնական գնահատականներ տալ, երբ որ սահմանադրական դատարանը կունենա վերջնական որոշում, կապված այդ երկու դիմումների հետ և հատկապես Ռաֆի Հովանիսյանի դիմումի հետ, մենք փորձենք նաև ամբողջական և քաղաքական և իրավական գնահատականները հնչեցնել։ Ես հիմնում եմ հետևյալի վրա, երբ որ ես ինքս ուսումնասիրեցի այն քայլերը, որոնք իրականացրել են ժառանգականները, այսպես ասեմ, հա, այսինքն դիմել են այս կամ այն տեղամասում վերահաշվարկ, դիմել են չեղյալ համարելու, այնուհետև դիմել են վարչական դատարան օգտվելով իրենց երրորդ ժամկետից, որպեսի կենտրոնական դրական հանձնաժողովի որոշումները այս կամ այն կերպ վիճարկեն, անգործությունը կամ սխալ գործունեությունը ենթադրենք, ես տեսա, որ իրենք ոչ միայն պատրաստ չեն, այլ չեն արել դա, ուղղակի հեն փաստերը չունենալով, և հետագայով հասկանալով կամ չգիտեմ ինչ-որ իմպուլսներ ստանալով, որ պետք է միայն իրավական ճանապարհով գնալ, հապճեպ 20-տեղ ներկայացրել են ընտրության արդյունքները առաջին ճանաչելու մասին դիմումներ։ Ընդ որում այդ 120 դիմումները եղել են շաբլոնի ձևով տպագրված, ոչ թե գրավոր ենթադրենք, և թվեր ինչ-որ նշված, և որոնցից 50-ը կամ 60-ը, ես պայն ուղղակի թիվը կոնկրետ չեմ հիշում, Ռաֆի Հովանիսյանը շատ արագ ստորագրել է և ուղարկել է։ Եվ մի հետաքրքիր դիտարկում էլ կուզենայի շատ սիրելի գործընկեր Ստեփան Սաֆարյանը ստեղ լիներ, Facebook-յան իր էջում մի դիտարկում էր արել, որ ընտրական օրենս գրքում այնպիսի դրույթ է մտցրել, որ 20:00 պետք է բոլոր տեղերում լինես, որպեսզի դիմում ներկայացնես, կլոնավորում ինչ-որ Հայաստանում դեռևս մոդա չէ, նման տեսակ էր հայտնել, ես հասկանում եմ, որ ժառանգության մեջ Ստեփան Սաֆարյանն է մնացել միայն դիմում ներկայացնող, և բոլորովին պարտադիր չէ, որ մենակ Ստեփան Սաֆարյանը լինել այդ տեղամասերում, ժառանգության բոլոր անդամները կարող են նաև ինչ չէ, և դիմում ներկայացնել և հետևել դրա։ Պարոն Զեյնարյան, 2008-ին դուք ներկայացնում եք Լևոն Տեր-Պետրոսյանի հայցադիմումը սահմանադրական դատարանում, այսինքն այդ գործընթացում եք ներգրավել եղել, այսօր որպես երրորդ կողմ, ինչ եք կարծում, իսկապես փաստարկների առումով թույլ է ներկայացված հայցադիմումը, երեկվայում Մկուչյանը, կենտրոնական դրական հանձնաժողովի ղեկավար Տիգրան Մկուչյանը ասաց, որ նման ոչ փաստարկված և քիչ հիմնավորումներով հայց երբևէ չի քնվել սահմանադրական դատարանում, ինչ եք կարծում, ճիշտ է նման բնորոշումը։ Հավաքածուն բարձրագույն երիտասարդներ, բարձրագույն ներկայացուցիչներ, ես այստեղ առաջին հերթին ներկայացած եմ որպես մարդ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հետո նոր միայն որպես իրավունքի դերակայություն և ապաշտպան հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, որպես և ուրիշ ոչինչ։ Ճիշտ չէ, որ ես այդ հարցին պատասխանեմ, որովհետև 2008 թվականի գործիչի, որ ես եմ նախապատրաստել, այլ նաև 2007 թվականի համապետական ընտրությունների գործն եմ պատրաստել սահմանադրական դատարանում, նաև 2003 թվականի մի շարք գործեր, 2008 թվականին դարձյալ մի դիմումի, որ ներկայացրել եմ սահմանադրական դատարան ընտրական իրավունքի պաշտպանության հարցով։ Առավել ևս, քանի որ ունեք այդ այո, անկողմնական դիտարկում։ Նախ մինչև այդ հարցին պատասխանելը ես մի փոքր այսպես պատրաստեմ լսարանը դրա համար։ Մենք
չենք ընկալում ողջ շանցուն երևույթը, չենք ընկալում ընտրական իրավունք երևույթը։ Եթե մարդը առաջադրվում է կամ փորձում է ընտրվել որևէ քաղաքական պաշտոնում որպեսի իշխի, դա նշանակում է, որ նա չի ընդունում ողջաշխանությունը։ Եթե նա չի ընդունում, որ ընտրության միջոցով նաև իր քվեյով փորձելու է նշանակել պաշտոնի իմաստուն ժողովրդի կողմից ընտրված մեկին, ապա ոչինչ չի ստացվի։ Եթե մենք չենք ընդունում, որ ժողովուրդը իմաստուն է, ժողովրդի որոշումը իմաստուն է, ապա միշտ տեղի ունենալու այն, ինչ որ տեղի ունենում անընդհատ։ Այս դիմումը սահմանադրական դատարան ամենաքիչ փաստարկվածն էր եղածների միջից, նախորդները, որ ամենափաստարկվածն են, ինչ են փոխել, ոչինչ չեն փոխել։ Սահմանադրական դատարանը կամ մյուս դատարանները, երբ որ ասել են բոլորը ճիշտ են, Ռոբերտ Քոչարյանը առաջին երկու փուլերում 2003 թվականին ճիշտ էր, խորհրդանական ընտրությունները 2003 թվականին ամեն ինչ լավ անցկացրեց հանրապետական կուսակցությունը, 2007 թվականին շատ լավ անցկացրեց ամեն ինչ, 2008-ին շատ լավ անցկացրեց ամեն ինչ, ինչ որ բան փոխվել է, մեզ համոզեց դատարանը, որ ընտրությունները եղել են ազատ արդար։ 2003 թվականի նախագահական ընտրությունների առաջին փուլին դուք հիշեք, թե որքան ակտիվ էր ժողովուրդը, ինչպիսի լեց, ինչքան էր լցված ընտրատեղամասը, ինչքան մարդ էր մասնակցում ընտրությունների։ 2003 թվականին հանրապետականները, իշխանությունը ցույց են տվել մասնակցության 900,000 թիվ ընտրողների։ Մենք բոլորս գնացել ենք ընտրությունների դրանից հետո, դրանից հետո անդադար պակասել ու պակասել է մասնակցությունը, կամ գոնե եթե բարձր թիվերը, ապա երբեք 2003 թվականի նախագահական ընտրությունների առաջին փուլի չափ չի եղել, մեզ ցույց են տվել այս ընտրությունները 1,600,000 թիվ, մենք դրան հավատում ենք, մենք նման բան տեսել ենք, մենք չենք տեսել նման բան, ավելի քիչ են մասնակցել ընտրությունը, քան 2003 թվականի նախագահական ընտրությունների առաջին փուլին, օբյեկտիվորեն սա է, մենք տեսել ենք ավելի քիչ մասնակցություն, և իշխանությունները ցույց են տալիս, որ Ռաֆի Հովանեսյանը 500,000-ից ավելի ձայն է ստացել, հետևաբար մենք ընկալում ենք, որ Ռաֆի Հովանեսյանը առաջին փուլով ընտրվել է։ Հարգելի՛ս, ես քվեարկել եմ Հրանտ Բագրատյանի ուղտին, բայց մենք բոլորս ընտրել ենք Ռաֆի Հովանեսյանին, այդ թվում նրանք, ովքեր քվեարկել են Սերժ Սարգսյանի ուղտին, որտեղ ժողովուրդս մենք որպես մեկ ամբողջություն ընտրությունը այդպիսին են կատարել, որոշել են, որ դա է ճիշտը, որտեղ ժողովուրդը իմաստուն է։ Այս ընտրություններին հետարքի մի բան եղավ, Լոռու մարզպետը հրաժարական տվեց, որովհետև չէր կարողացել ապահովել, Շիրակի մարզպետը, Վանաձորի քաղաքապետը ասաց, որ ժողովուրդը չի հասկանում, նրանք երբի մողացել էին, որ 2003 թվականի նախագահական ընտրությունների առաջին փուլից հետո, երբ Ռոբերտ Քոչարյանը իմացել էր արդյունքների մասին իսկական, մամուլում այս մասին հրապարակում էր, ուղղակի այսպես վանկարկել է, շատ ներողություն այս բառը պետք է ասեմ, ուղղակի մամուլում եղել է նաև իմաչի, որ ես ժողովուրդը անասում եմ, այսպիսի ընկալում կա, որ գալիս են իշխելու, գալիս են ծախելու, ոչ թե որ ժողովուրդը իմաստուն է և նրա որոշումը ճիշտ է, հավաքական որոշումն է ճիշտ, դա կլինի, ասենք, ընտրություն, որևէ հասարակական կազմակերպություն, կամ որևէ մեկ այլ միավորումում, կամ եթե միավորումը կընդգրկի որևէ աշխարհագրական տարածքի սկզբունքով հիմնված պետություն, մենք պիտի որոշենք, թե որն է ճիշտ։ Եվ ոչ թե, եթե իմ ուզածը չի, ապա սխալը եթե պիտի թույլ չտամ, խոսում եմ քաղաքական գործիչների հետ տարբեր, ասենք իմ ծանոթների, մտերիմների, ովքեր որ ուծացվել են, ասում են, բայց իշխանությունը տանք ես ինչին, սրանումն են չտաս, սրան չեն տալու իշխանությունը, նրանումն են չտաս, նրան չեն տալու իշխանությունը, չկա ընկալումը, որ ինքը ժողովրդի մաս է, և ժողովուրդը անասուն չի, որ ժողովուրդը սխալ չի, այ սա չկա, դառնան այս ընտրությունների վիճարկմանը, դիմումը սահմանադրական դատարանը։ Ենթադրենք,
Ռաֆի Հովանեսյանի թիմակիցները ապաշնորեն ենթադրել։ Դրանից ժողովրդի կամքը չարձանագրվեց։ Ժողովուրդը որոշել է, որ այս ինքնաառաջադրված անձը ճիշտ ծառայող կլինի այդ պաշտոնում։ Եվ մնացած պետական ծառայողները, ովը վարձատրել է ժողովուրդը իր համախառն ներքին արդյունքից, պիտի ծառայեն նրան և ապահովեն նրա գործունեությունը որպես նախագահ։ Եթե չեն ապահովել, ենթադրենք դիմումների մուտքը, դիմումը տեղամասային ընտրական անձը, դա դեռ չի նշանակում, որ ժողովուրդը նրան չի ընտրել և իշխանությունը չեն տալու ռաֆիկը։ Լավ, պարոն Զելյան, գուցե անդրադառնանք կանխնություն, որ այո, ժողովուրդը ճիշտ է և իր հավաքական որոշումը կայացրել է, և որոնք են այն ուղիները, որ այդ հավաքական որոշումը պիտի պաշտպանվի։ Իրավականը ասացիք, որ որևէ արդյունք չի տալիս, լինի փաստարկված, թե քիչ։ Իրավականը նաև հացադուլ մինչ արդյունք։ Իրավականը նաև ապստամբությունը։ Նաև միջազգային դաշնագրում է սարձանագրված։ Ժողովուրդը իրավունք ունի ապստամբության, ժողովուրդը իրավունք ունի ինքնիշխանությունը դրսևորելու և հրճակելու իր անկախությունը, հրճակելու իր իրավունքը, ինչպես որ դա ունի Արցախի ժողովուրդը։ Հրճակել է իրեն անկախ և պաշտպանում իր անկախությունը։ Ժողովուրդը իրավունք ունի դրա, անկախ դրանից գրված է, թե գրված է, թե գրված չի։ Անկախ դրանից գրված է, թե գրված չի։ Մենք հիմա չենք ընկալում խաղաղ հավաքների ազատության իրավունքը, եթե ասում ենք պետք է պատշաճ իրազեկվի։ Նույնիսկ օրենքում է գրված, թե նպատակը պատշաճ իրազեկման որն է, դա նպատակը միակն է, որ իշխանությունները կարողանան պատշաճ ծառայություն մատուցեն։ Ցանկացած պարագայ, նույնիսկ 7 օրից ավելի վաղ, եթե հայտնի է դառնում, որ իրականացնեն հավաք, պետությունը պարտավոր է ապահովել դա։ Քանի մարդ կհավաքվի, 10 կհավաքվի, որևէ խնդիր չկա, 100 կհավաքվի, դարձյալ խնդիր չկա, 100 հազարը կհավաքվի, խնդիր չկա, որովհետև 100 հազարը արդեն պետականությունը, արդեն պետականության կրողը, ժողովուրդը հավաքվել է, պիտի անի, ի՞նչ բարբարոսությունը, Ռաֆի Հովանեսյանի վրա թույլ չեն տալիս, որպեսզի անձրևանոց դերվի։ Սա բարբարոսություն է, ի՞նչ պատշաճ ծանուցման մասն է խոսքը։ Հեռուստացույցով պատշաճ ծանուցել են, ոստիկաններ կան, իմացան, վաղ ես այստեղ հարավակ եմ անելու, բարել եք ապահովեք շտապողության մեքենա, բարել եք ապահովեք հավաքարար և ոստիկան։ Ընտրական իրավունքը, սա քաղաքական իրավունքների գագաթնակետն է, խոսքի ազատության, հավաքների ազատության իրավունքը, սա ազատությունը, դիտի ընկալեն, որ սա ազատությունը և պետությունը չի, որ սա տալիս է։ Դե մարդիկ որոշել են հավաքվեն այստեղ բողոքեն, մշկան որ կան, այդքան են, նույն պիտի դրանք չխոչընդոտ են, եթե դա խաղաղ հավաք է։ Հացադուլը ծայրայր միջոց է բողոքն արտահայտելու, ծայրայր միջոց է, ընտրել է ճանապարհը, հուսահատության դրսևորում է դա։ Սրանից պիտի մենք կամ իրենց իշխող ընկալողները, դի չոգևորվեն բոլորովին և չարախնդան։ Սահմանադրական դատարանը ենթադրենք ասեց, որ չեն կարողացել ապահովել բողոքների բավարար խտություն կամ չգիտեմ ինչ։ Դրանից մեր ընկալումը փոխվելու է, որ 2013 թվականին շատ ավելի քիչ մարդ է մասնակցել, քան 2003 թվականի ընտրությունների։ Փոխվելու է մեր ընկալումը։ Մենք դրանից հավատալու ենք, իրանք ասացին, մենք էլ հավատացին, որ ընտրություններն եղել են ազատի վարդար։ Ոչ, սա հավաքական սուբյեկտիվ ընկալում է։ Սա է պետք փոխել, որ մենք կարողանանք հավատանք։ Իշխանավորները կամ իշխանության հետին կանգնածները շատ հնարավորություններ ունեն, մամուլով հերոստատեսության տարբեր այդ ամբիոններից ասելու, որ ընտրությունները եղել են ազատ արդար, թե մնացած բոլորը։ Բնականաբար իշխանությունները, նրանք ասում են եկել են ազատ արդար, չեք կարողացել բողոքներ բերել, մյուսները ասում են ոչ, ազատ արդար չէ, բայց ժողովուրդը հավատում է նրան։ Քաղաքացիական անհանդազատություն է ցուցաբերում, կամ ինքնասպան լինելու ձևով, կամ Հայաստանը վերքելու ձևով։ Լավ, փորձենք խոսքը տալ պարոն Շաքարյանցին։ Պարոն Շաքարյանց, ինչ եք կարծում հետընտրական այս իրավիճակը ի վերջո ուր կտանի, և ինչպեսին եք բնորոշում ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանեսյանի քայլերը։ Նախ համաձայնություն եմ հայտնում և
բայց ոչ վերարկելերի մասով պարոն Սարակյանի եւ պարոն Զեյնալյանի ասացներին շատ կա, այսինքն անկողնակալ հայացքի համար շատ կա հիմք ամեն ինչի կասկածել։ Ես իմ դիտարկումներից եմ խոսում, որտեղ ես 5 ընտրամաս եմ անցել այդ ընտրությունների օրը, մարդակից չէ, հա, բայց շատ հանգիստ եմ, չէ, ասել, որ որովին ընտրամասում եղել էր կոպիտ խախտումներ, լցոններ, ինչ-որ, եթե ես սխալ չեմ լսել, ժառանգությունը ներկայացրել է սահմանադրական դատարանը, թե ինչ ուրիշ մեթոդիկա է մեխանիզմը կիրառվել, դա ուրիշ հարց է։ Ես որպես կոպիտ ասած 90-ական թվականներից մասնակցող, ես զարմանում եմ, Արտակ, մենք քեզ հետ միասին ընտրական շտաբում ենք աշխատել, դու շատ լավ հիշում ես, պիտի հիշես, որ 90-ականից է դա սկսվել, եթե բուն աչը տալիս է հիմա, դա նորմալ է, դա 90-ականների բոլոր ընտրախախտումների և այլի շարունակությունն է տրամաբանական։ Ով որ հիմքերը, համակարգը ստեղծել է, ինքը այդ նաև այդ մեթոդիկները է ստեղծել։ 91 թվականին պարոն Հայրիկյանը բոլորին համոզում էր, որ ՀՀՇ-ն կեղծել է ընտրությունների արդյունքները, ոչ ոք չի հավատացել, թե հավատացել է, հիմքեր կային։ 95-96 թվականները, որ 95-ը Խաչիկ Բեզիրջյանի բերանից եմ լսել, որ կեղծել ենք սահմանադրության հանրաքվե, չի անցել սահմանադրությունը, ոչ ոք, նույն Ռաֆի Հովհաննիսյանը ձեն չի հանել, կարա է չէ, որպես զուտ հայ մարդ, բարի հայ քրիստոնյա, այն ժամանակվանից սկսի բայ։ Հիմա դուք իրան պատժում եք դրա համար։ Չէ, ես իշխանավոր չեմ, ցավոք տան։ Այսինքն ոչ թե իրան, այլ հասարակությանը կամ ժողովրդին։ Ես ասում եմ բանը, որ եկեք չսխալվենք, ու երբ որ մենք հաշվիվ անենք, ասենք հաշվետվություն ներկայացնենք, մենք ինքներս մեր առջև, ինչքան են համակարգի մարդիկ, ստորին, միջին և այլ խաղասին օղակներում պահպանվել էին 90-ականներից, ինչքան նրանք թեկուզ է ստվերում, բայց շարունակում են դիրիժորություն անել քաղաքական, այն ժամանակ մենք կմանանք, թե որտեղը համակարգից պրծնելու ճանապարհը։ Որ համակարգից պրծնելու? Են, ՀՀՇ-ական, հա, պետ չի տենց, իբր թե այդ երկրում չեք ապրել, ոչ մի բան չեք տեսել, շատ կներ եք, այդ հանրապետականը կողքսը նստած, մի հիշելու մեջ հանրապետություն խմբակցության 90%-ը փախնում է երկրապահ խմբակցությունը։ Հիմա Ռաֆի Հովհաննիսյանը Մի րոպե, Ռաֆի Հովհաննիսյանը այդ այսօր ողորմն է, Ռաֆի Հովհաննիսյանի ճանապարհները դա այն ճանապարհների շարունակությունն է, երբ որ Վազգեն Մանուկյանին ամբող այն 100,000-ից ամբողը, որ այսօր Զեյնալյանը մեզ համոզում է, որ մենք պետք է հարգենք, որ դա իշխանությունը դուրս է եկել ու կոպիտ ասած ահաբեկում էր ազգային ժողովը, դել էր նույն ժողովուրդներ, բայց չգիտես ինչու, ես պետք է հիշեցնեմ, եղել են մի խումբ մարդիկ, այդ թվում այսօր ինչ տերմինաբանություն օգտագործում Ռաֆի Հովհաննիսյանի, թե հանրապետականների, Արտակ ջան, մեկ ասում է վերընտրված նախագահ, մյուս ասում է դեֆակտո նախագահ, որն է սրտովը տա։ Ես նախ ասեմ, դուք ինձ հետ չհամաձայնվեցիք, որքան ուրախ այսպես առավելություն ասի, որ ինձ հետ համաձայնվեցիք։ Չէ, ես համաձայնում եմ բանում, որ ես չեմ հավատում, որ 1 միլիոնից ավել մասնակցել են ընտրությունները, ես իսում եմ այդ հարցիկը։ Ընտրությունները կերծվել են, 96-ին կերծվել են, 98-ին կերծվել են, 2003-ին կերծվել են, 2005-ին կերծվել են, 95-ի սահմանադրություններ չի անցել, 2005-ին չի անցել, իհարկե մենք ինվենտարիզացիա արեցինք, հիմա սկսենք ստեղից, իհարկե, բայց մերոք եկեք ինձ մի թելադրեք, որտեղ սկսել։ Չէ, ես պիտի թելադրեմ ձեզ։ Ոչ, չպետք է թելադրել, ասում եք 2000-ը մի բարդ պատճառ, որ ես 51 տարեկան եմ, շատ ավելի եմ շատ տեսել 90-ական թվականներին, քան թե դուք։ Դուք չեք կարել այդքան տեսած լինել։ Վա, էդով ասած կարելի է մեկ երկու դիտարկում եք։ Հիմա ես մի քիչ վերջացնեմ կներեք, հետո դիտարկումները արեք։ Հիմա որ գնում է նախ և առաջ, պետք է հիշեցնում է դա, հենց Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչ որ ես կսեի, առաջի Ռաֆի Հովհաննիսյանի առաջի հացադուլն էլ է դեղի ունեցել, չէ, պատմության էջերում, դուք կհիշեք, որ ինչքան
ես կասեի հեք ցաղրանքով, տենց էլի բանով էր վերաբերվել, ասել դե պասը նստում մարդը ինչ է ուզում։ Իրոք հետաքրքիր նորպությունը, ասենք զուգի դիպությունը, չգիտես ինչու հացադուլները միշտ էլ մեր քրիստոնյա պասի ժամանակն են գնում, մինչև մարդի 31-ը նախոր քրիստոնյա դատով շարունակվում է, ցանկացած մեկը կարող է նստի և հացադուլի, և գործադուլի, և այլը, և այլը, ոչ ոք իրավունք չունի զրկել այդ իրավունքից ցանկացած քրիստոնյային։ Դե դու գտած դա քաղաքական, ասենք աստար նրբերանք, թե չես քաղաքականացնի, դա նորմալ է, այդ էլ նորմալ է։ Հիմա այդ ասում են, որ Պակուհուց, թե ինչ-որ ասենք հուսահատ իրա զգալուց, բայց հուսահատվածությունը որն է։ Լավ, պարոն Շաքարյան, ես հիշեցնում Ռաֆի Հովհաննիսյանի կենսագրության մի էջը, որը ապացուցում է, որ այդ մարդը չի ընդերքում հուսահատությանը։ Եթե որ ժամանակ, որ նա Հոյիդայի բյուրոյի հանձնարարականով իր եղբոր հետ մեկնում էր Թուրքիա, գյուղարգյուղ, որոնումը, որտեղ կրդաբնակ գյուղերում իրականում հայ ժողովուրդն ապրում, ուղղակի կրոնապող և բացարձակ ծպցյալ է, պես ասաց, վիճակում քուրդ է իր անվանում։ Թուրքիայի իշխանությունները հետապնդեցին երկու եղբայրներին մեր, բայց որոշակի կանալների միջոցով շնորհակալ, մի խոսքով, մի օգնությամբ նրանք փրկվեցին, չեն ձերբակալվել։ Տեսել եք, որ նա չպիտի ընդկճված երբեք իրան զգա, որտեղ սովորական մարդ նման քայլի չի գնա, իմանալով, որ եթե բռնվի Թուրքիայում, ինչ կարող է իրան սպասի։ Այնպես որ ես ինչպես որ չեմ հավատում, որ 1 միլիոնից ավել քվեարկել են այս ընտրություններում, այնպես էլ չեմ հավատում, որ Ռաֆի Հովհաննիսյանը հուսահատվածությունից գնացել է հացադուլ։ Հեկյատները քաղաքականացված պետ չեն հայ ժողովրդին, հայ ժողովրդը շատ ավելի իմաստունը, կամ մենք պատկերացնում ենք, ու կմցիցաղով ամեն մեկի վրա կները կանիկդոտները արդեն փորձել է, ստեղծել է անիկդոտը, կա Սերժ Սարգսյանի վերաբերյալ անիկդոտները, կամ Պարոն Ռադիկյանի վերաբերյալ անիկդոտներ, կամ նաև այն, որը բռնվել է արդեն Սետրակյանի վրա, եւ այլ, եւ այլ։ Մեր հայ ժողովուրդը այնքան իմաստուն է, որ երբ արդյունքը այդպես ասած ժամանակ ու հետադարձ հայացքով տեսնում է ինչ է կատարվել, նա հասկանում է, որ մեր քաղաքական դաշտը վերացել է ծաղրացույի օղակ կրկեսում։ Նա դա շատ լավ զգում է ու պետք չի խապել հիմա հայ ժողովրդը, այն որ հայ ժողովրդը հանրահավաքների համար կներեք իր երիսփոխաններին միմյանց սահմանափակում է 2-3 լավ 5000 մարդով ժառանգությանը, ի տարբերություն օրինակ կոնգրեսի, ի տարբերություն, եթե մի քիչ ավելի շուտ հիշենք, հիշում ես Արտակ, մենք այնտեղ Քոչարյանի շտաբում աշխատում էինք ու զարմանում ենք, այդ ժողովուրդը կները Ստավարը, որ գնացել է Սերժ Բադալյանի կոմունիստի հանրահավաքները 70-80 հազարանոցը հավաքվում, մենք չենք դա զարմացել։ Լավ, պարոն Շաքարյան, այն ժամանակ որտեղ ավելի շատ միտիկներն էին եղել, Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ հրապարակներում, թե Սերգեյ Բադալյանի։ Ես ինձ թվում է, մեր ժողովուրդը միշտ էլ գնում է այնտեղ, որտեղ տեսնում է շատ ավելի մեծ տնչություն դեպի հակա իշխանական, ասենք իշխանական խոսակցություններ։ Իհարկե 99 թվականին դա Սերգեյ Բադալյանի հանրահավաքներն են, կոնկուրս այնտեղ այդ նոստալգիա աշխատացնումը, քանի անգամ են քննարկել, որ դա նոստալգիան է, թե ինչը։ Եվ այլ, եվ այլ, հիմա մենք ասում ենք, որ Ռաֆի Հովհաննիսյանը դիմել է, թե չի դիմել, շատ լավ է արել, որ դիմել է սահմանադրական դատարան, հնարավոր է, որ նա ուրիշ պատասխան ասպասել, ես չի գիտեմ, նա ասենք իր հին ընկերոջ Գավի Հարությունյանն ինչ կարող է խոստաց ասել, որովհետև շատ վաղուց են ցանոթ իրը, քանի որ նույն համակարգում էին այն ժամանակվանից։ Ես չեմ իմանում նա ինչ է սպասել, գուցե նա ասենք Գագիկ Հարությունյանին մի քիչ ավելի մեծ խոստումներ էր տվել, կամ թե Սերժ Սարգսյան դրա համար դրական պատասխան է սպասում, բայց եթե մարդիկ գալիս են ու հենց մարդիկ, որոնք ասենք քիչ թե շատ կապ ունեն ժառանգության հետ, ասում են հա, ինչ-որ թույլ է, հիմքի բազան թույլ է,
Եթե կան իրոք ասենք կասկածելու միտումներ, չեմ հասկանում, ինչու մենք պետք է ողջունենք այն, որ իմաստազուրկը ի սկզբանե։ Իրավական դաշտից է, չէ՞ խոսակցություն, թե եկեք իրավական դաշտում ամեն ինչ ճիշտ ձևակերպեն։ Այսինքն, նաև տեսնենք այն փաստերը, որ ենթադրենք կոպիտ ժողովրդական լեզվով ասած, Սերժ Սարգսյանին ձայներ ընգրել, նաև տեսնենք այն փաստերը, որ ախր ոչ միայն իրան ընգրել, որ միշտ են լինում է։ Ներողություն, փորձենք բոլորին հավատալ։ Ընտրվում է ինչ-որ մեկը, որը Յանին պետք է մարմնավորի դեմադիր դաշտը, ու դա նորմալ է, բոլոր պետությունները մա այդպես։ Այսինքն Ամերիկան այդպես չի, նույնը։ Այս ամեն ինչի ելքը ո՞րն է տեսնում, պարոն Շահյանյան։ Ելքը, որ գիտեք ինչ, մարդիկ երևի դա տարեցնեն, ազգը չի հարգել իրենց բնակչությունը, իրենց ժողովուրդը, երբ որ իշխանավորը կամ ընդդեմադիրը մի քիչ ավելի շատ կհարգի այն ժողովուրդը, որ նա եկել է իբր թե իր շահերը ներկայացնել, սկզբից ժողովրդից հարցնի, ժողովուրդ ջան, դու ինչ ես ուզում, արի ներկայացնենք ու շահը, հետո գրի արնեն ժողովրդի կամքը, ու հետո խոսեն, որ մենք ժողովրդի անունից ենք խոսում, ես 20 տարվա մեջ այնքան մարդ եմ տեսել, որ ես ժողովրդի ձայն եմ, ես ժողովրդի ձայն եմ, չեմ հավատում։ Պարոն Զեյնալյանը քվեարկել է Բագրատյանի օգտին, ես որոշել եմ մորս ասենք քվե կրկնել, իր հիշատակը իր մահվան ասենք 4-րդ տարեդարձի ու քվեարկել եմ Արման Մելիքյանին օգտին։ Բայց մենք, պարոն Զեյնալյան, չենք ընտրել Ռաֆ Հովհաննիսյանին, ու դուք գիտեք ինչու չենք ընտրել, շատ լավ գիտեք, ինձնից էլ լավ գիտեք ինչու չենք ընտրել։ Ու մեր նման ժողովուրդը եղել է շատ ավելի շատ, քան այն 500 000 ձայն, որը գրանցվել է պարոն Հովհաննիսյանի արդյունքում։ Լավ, պարոն Սարգսյան, ձեզ խոսքը տալիս։ Շնորհակալ եմ։ Մեկ երկու ընդհանուր դիտարկում, որովհետև անկեղծ ասած վերջին ժամանակներից, երբ որ հանդիպում եմ այս կամ այն ակումբներում, և ընդդիմախոսների, և ինչ չէ իշխանավորների կամ հասարակական սեկտորի ներկայացնողների հետ, և առհասարակ նաև սոցիալական ցանցերում ինչ-որ ժողովուրդ կամից սկսել են շատ քիչ, որ բոլորը ներկայացնում են ժողովուրդը, ժողովուրդն է մարմնավորում, ժողովուրդը տեսեք ես է ընտրում, ժողովուրդ այս է ուզում։ Կարծում եմ նախ և առաջ այդ ժողովրդին հարգելով պետք է հավատը չկորցնել, չջարդենք, չսպանենք։ Եվ այդ հավատը ջարդելը հավասարապես վերաբերում է և իշխանության, և ընդդիմության։ Հավասարապես։ Մենք տեսանք ՀԱԿ-ը ավանսով ինչքան մեծ ավանդ ստացավ այդ վստահությունը և ինչքան արագ մսվեց դեռ։ Դա էլ է անդրադառնում էլ է։ Ցանկացած ծրագիր կա, երբ որ փոփոխում ես, կամ գնում ես այդ փոփոխություն, եթե հավատը չկա, դա ստանում է բացասական գնահատակ։ Անկախ նրանից լավ է թե վատ։ Պարոն Զեյնալյանը ասում է, որ իշխանավորներն ավելի շատ են եթերում, կարող են Երևան և այլ և այլ։ Կներեք, գոնե դրա հետ ես համանում չեմ։ Մենք վերջին օրերս տեսնում ենք մեր այս կամ այն գործընկերը, երբ որ այլ տեսակետ ունի, ոչ ավել, ոչ պակաս անվանում են կամ ներքին թուրքեր, կամ գայլային ոհմակի պես հարձակվում են և հորշոտում են այդ սոցիալական ցանցերում, կամ էլ մենք առնվազը կամ Արցախը, որ Արցախի հերոսամարտի պարագայում մենք ունենք Եռաբլուր, որը մեր վեհությունն է, անկեղծ իմ համար որպես հայ տղամարդ, Արցախը անվանում ենք ադրբեջանական որևէ գավառ։ Լավ, ուր ենք գնում ենք։ Ժողովրդի անունից ուր ենք գնում։ Ասացի կոնտեքստից պետք չի կտրել։ Ես իսկապես չեմ կտրել, բայց բոլորը տանում է դրան։ Խոսում ենք ժողովրդի անունից, խոսում ենք, չգիտեմ, ներքին բաժանարար գծերը տանում ենք, կներեք, Ռուբեն Հակոբյանը մարդը չի, որ այլ տեսակետ ունեցողին անվանի ներքին թուրք, կամ ներքին թուրք, կամ մենք այնտեղ ենք ասել, որ ներքին թուրք ենք արդեն։ Չի կարելի։ Դա հաճախ։ Պարոն Սարգսյան, այդու հանդերձ 500,000 ձայնը քիչ չի, որ ստացել է Ռաֆի Հովհաննիսյան, այսինքն կա դժգոհ, իշխանությունների դժգոհ մի սկայական զանգված, որը բարեփոխումներ է ուզում։ Հանրապետական կուսակցությունը տված նախագահը ինչ քայլեր է նախատեսում առաջիկայում, որպեսզի որևէ բարեփոխումներ կամ ինչ-որ փոփոխություններ լինի։ Իսկապես 500,000-ը քիչ, բայց եկեք մի փոքր վերանանք ես
դե նաև էմոցիոնալ միգուցե փաստարկված այս քննարկումներից եւ Ռաֆի Հովանեսյանը ընդամենը 9 ամիս առաջ մեկ այլ քաղաքական թիմի հետ հավաքել են ընդամենը 5% ձայն ոչ ավել ոչ պակաս ճիշտ է Ռաֆի Հովանեսյանի 500,000 ձայները տարբեր քաղաքական թիմերի ձայներն են նաև այն անդիմադիր հատվածի որը դուք նշեցիք որ ունեն որոշակի խնդիրներ ունեն դժգոհություն հա եւ արտահայտել են իրենց կամքը այս կամ այն պատճառով ես նշենք այսպես եւ մենք տեսնում ենք որ մեր տարբեր գործիչների եւ շուրթերով եւ վերանով նաեւ ինչու՞ չէ այն քայլեր որ անում ենք մենք պատրաստ ենք գնալու այդ բարեփոխումները բայց դրա համար նաեւ պետք է լինի այդ միջավայրը այդ հավատի այդ միջավայրը պետք է լինի մենք ծեծելով դավելով սուտ ասելով չափազանցացնելով մենք չենք կարող այդ եւ բարեփոխումներն անել եւ գնալ առաջ Ես հիշում եմ ընտրական ընտրությունների այդ ամփոփման այդ օրը դիշերը, երբ որ ամբողջ սոցիալական ցանցով լավ Գյումրի պարտվել են, գրեք Գյումրի պարտվել են։ Ես ինքս Սպիտակի տարածաշրջանի եւ բնակիչ եմ եւ մասնակից եմ եղել ընտրական process-ներին, սուտը massական եւ այն տատիկիս ասած ափաշկյալ։ Քարաձոր համայնքի սուտը որ Քարաձոր համայնքում այս պահին Ժառանգության հանձնաժողովի անդամին ծեծում ջարդում փշրում են։ Ես ինքս զանգարել եմ, գնացել եմ այնտեղ։ Նման բան չկա, բայց News AM կայքում Հովսեփ Փոշոդյանը շատ այնպես լուրջ դեմքով, այ տեսեք, սա է։ Հասեք ձեր տեղամասերը, ձեր բոլոր բարեկամներին կոչ արեք, այս պահին ջարդում փշրում են, այնուհետև երկում եք գնում։ Մենք հասկանում ենք, որ արևմտյան տեխնոլոգիաները սրանք գնում են ինչ-որ խժդժություն մտցնելու, բայց կներեք, մենք սրանով լավ տեղ չենք գտնում։ Իսկապես ես 96 թվականին 2 տարեր որ ուսուցանում եմ, այսպես ասեմ, համալսարանը։ Եվ 96 թվականի ընտրություններ իսկապես իմ աչքի առաջ։ Ես չեմ մասնակցել, ես ընդամենը եղել եմ իմ ծննդավայրում։ Երբ որ ապերի ինչ վիճակա, լավ չի, դե Լուիս Անջատեկ։ Չմռանանք այդ ամենը, հա։ Ես չեմ ասում 15,000 Ես չեմ ասում, որ մենք ունեցել ենք կատարյալ թափանցիկ ընտրություններ, բայց եվրոպական մի շարք երկրներում, Ամերիկան, որը համարում է ժողովրդավարության, չգիտեմ, կրան, չգիտեմ, դարբնոց եւ այլ, մինչեւ հիմա Ֆլորիդա նահանգի ձայները ամփոփված չեն, մարդիկ շնորհավորել են։ Սարկոզի եւ Հոլանդի ձայների տարբերությունը 2 կամ 3% է, ասեմ, մարդիկ շնորհավորել են։ Վրաստանում, երբ որ ամփոփվում է Բիդինան, արդեն չգիտեմ, ինչ որ դրսևներ է անում, Սարակաշվիլին Եթեր մտավ եւ անսպասելի բոլորի համար ասեց իմ թիմը պարտվել է։ Այսինքն եթե մենք խոսում ենք ժողովրդավարությունից, ժողովրդից, քաղաքակրթությունից, նաեւ պետք է խոսանք որ պարտվող կողմը երբ որ շնորհավորում է նաեւ նշելով որ կան խնդիրներ, խնդիրներ, թերություններ, նույն ընտրական process-ի մեջ։ Սա էլ է քաղաքակրթություն եւ ժողովրդավարություն։ Կարելի է միաձայն դիտարկում անել։ Մեկ հարցն եմ, եթե կարելի է, պարոն Սարգսյան, հիմնականում նշում եմ որ ավելի քան 500 տապաշտոնական տվյալներն են, ավելի քան 500 ընտրատեղամասերում գրանցվել է մոտավորապես 80% 80-ից 90% ընտրությունների մասնակցության արդեն, որտեղ որի արդյունքում հաղթել է այնի 80-ից ավել տոկոսը։ Ինձ համար մի դա կասկածելի չէ։ Այո, տրամաբանությունից ինձ համար անհասկանալի է։ Սպիտակ քաղաքում նախորդ բոլոր ընտրությունների ժամանակ 8100-ից ավել մոտավոր են ասում, հա, մարդ չի մասնակցել։ Այս ընտրություններում մասնակցել է 200-300-ով ավել։ Եվ Ռաֆի Հովանեսյանը այդտեղ հաղթել է։ Մենք կարող ենք բացատրել դրամատիկ։ Իսկ օրինակ Աբովյան քաղաքում 25 ընտրատեղամասերից 23-ում հաղթել է Ռաֆի Հովանեսյանը եւ միայն 2-ում, որտեղ 2 ընտրատեղամասում, որտեղ գրանցվել է մոտավորապես Էլի 90% մասնակցություն հաղթել է 80%-ով Սերսարքսյանը։ Կասկածի տեղիք չի տալիս։ Իհարկե չի տալիս, որովհետև նորից պետք է նշեմ, 20 գյուղերում եղել էին 80-90% մասնակցություն, 70-80% ձայները վերցրել է Սերսարքսյանը։ Մենք էլ կարող ենք չէ համապատասխանաբար եւ նույն ձեւով կնդել այնտեղ այնքան բացել ընտրատեղամասերը, բացել ընտրացուցակները, քվեարկածների ընտրացուցակները եւ պարզաբանել, որ այսինքն որպեսի շահեց նաեւ ընտրողների Գարնի միջամտեն ընտրացուցակը, ոքին պարոն Սարգսյանն ու ձեզ։ Բայց տենց էլ զուտ տենց Եթե տեսակետս հայտնեմ նոր օգնեք, ես բարեկամական օգնություն երբևէ բարի օգնությունի չեմ հրաժարվել, բայց ցույց տվեք մի ծավալը։ Գիտեք ինչ, ես նշեցի, մենք ունենք 1988 տեղամասեր, ունենք 15700 հանձնաժողովի անդամներ, վստահված անձինք, ովքեր հետևել են։
60 տեղի որ ժառանգությունը չի մասնակցել ընդրական տեղամասային պրոցեսին մոտավորապես։ Միայն 40 տեղերում է որ հատուկ գրառում է արել կամ ինչ որ նշել է որ գիտեք ինչ, այս մարդ եկավ է մեկը գնաց։ Այսինքն եթե փաստերը խոսում են մեկ այլ փաստի մասին, Ռաֆի Հովանեսյանի հետ Վարդագույն Երազը մեկ այլ պատմության մասին է, կներեք, ես իրավունք չունեմ, հա, այսպես նաև համաձայնել։ Եվ եթե Ռաֆի Հովանեսյանի տրամաբանությամբ գնանք և հարգենք մեր բանախոսի, որ ձայնը տվել է Արման Մելիքյանին, ամենակից ձայները ինքն է հավաքել, եկեք իրեն դնենք, ասենք ամենառեալ իրեն։ Չէ, ոչ մեկի տրամաբանությամբ և ոչ մեկի երազով չենք շարժվում, եթե ուղղակի իսկապես հասարակությունը, եթե թույլ կտաք, օգնեք։ Ես բայց պետք է այդ լեմը կրկնեմ, բարեկամական մտնոլորտով պարոն Զինալյան թողել մասնակցի, ես լսել եմ ու ուղղակի չշտում եմ ինձ համար, այդ ճիշտ է, որ Գյումրվա ուրեմն ընտրամասն, որտեղ քվեարկել է նախկին քաղաքապետ Վարդան Գուրկասյանը, Սերժ Սարգսյանը կարծես 70-80% ամուս հաղթանակատոնը։ Լսել եմ, ես ինքս փաստեր չունեմ։ Ես էլ փաստեր չունեմ, բայց հանրապետականը, էդել Վարդան Հակասյանն էլ հանրապետական եւ այլ եւ այլ։ Գիտեք ինչն է, երբ որ այս տեղամասում ընդգրում առանց շնչման, առանց ոչ բանի, ուղղակի դրա համար, որ Վարդան Հակասյանը մտել է ընտրամաս ու հարցազրույց է տվել հերոստատեսությամբ, որ եկել եմ ապահով Հայաստանը քվեարկում եւ այլ եւ այլ։ Մյուս ընտրամասը Գյումրվա, չգիտես ինչու, տարվում է Սերժ Սարգսյանը։ Ու ես որպես շատ կներես Սարգսյան, որպես զուտ վերլուծաբան, նստում եմ ասում, ահա, դրա նախորդը ինչ ա եղել, քաղաքապետի փոփոխություն, չէ՞։ Եկել պարոն Բալասանյանը, ոչ հանրապետական կուսակցությունից, որ աջակցությունը ստացել Սերժ Սարգսյանը։ Բայց հայտարարել է, որ… Դե հայտարարել է, հայտարարել ով ա, բայց գիտեք ինչ, ստեղ տարբերություն կա։ Բայց Վարդան Հակասյանը էլ է տենց շատ ցուցադրաբար ապացուցում, որ ես հավերժ հավատարիմ հանրապետական եմ, ես հավերժ հավատարիմ ծառայեմ իմ նախագահին եւ այլ եւ այլ։ Ու իր տեղամասում ամեն ինչ կանոնի կոպիտ ասած համաձայն։ Իսկ մյուս տեղամասերում արդեն մտածել է, ուզում ես մտածես, ուզում ես չես մտածում, բայց ասում ես՝ մալադեց Վարդան Հակասյան, ապացուցեց։ Այսինքն սա… Ես եք քաղաքապետ, դու Գյումրում պրոբլեմ չես ունեցել, երբ որ ուրիշ է քաղաքապետ, արա տես ինչ է կատարվում, ուրիշ, 90-ական թվականներից ի վեր Գյումրի երբեք հակը իշխանական չի քվեարկել, երբեք, ինչ որ չեն ասի, թող նեղանա գյումրեցիկը, չի նեղանան գյումրեցիկը, Գյումրին միշտ Երևանի հակառակ, ենթադրենք էլ, այն ժամանակ 96-ի լսել եք, տերը չեն ցույցտրել, Վազգեն Մանուկյանը հաղթել է Երևանում, հա, հաղթել է Նազդարով է, բայց դու Գյումրիում ես տարվել, Վանաձորում ես տարվել, ստեղ ես տարվել, ընդեղ ես տարվել, Համզա Չիմանում ես տարվել, այսինքն մեր նահանգները կներեք միշտ հոգուտ իշխանության են քվեարկել, այսօր մենք տեսնում ենք գրեթե հակառակ պատկեր, ձեզ չի թվում, Ավանում Ռուբեն Հայրապետյանի ոնց ասում Խարազատ տաղամասում, լսել եմ, չեմ տեսել, կարեմ իհարկե տեսնեմ, բայց չեմ էլ հետաքրքիր չէ, տարվում է Սերժ Սարգսյանը, Տարոն Մարգարյանի տաղամաս, Երևանի քաղաքապետ, դա ինչն է, դա Ռաֆու Հովհաննիսյանի օգտին տված ձայներն են, թե կներեք, ներ հանրապետական, ներ կուսակցական ինչ-որ հարցերի չշտումն ա գնում։ Պարոն Զարյանյան, ի՞նչ եք կարծում։ Այս փաստը որ առաջ անգամ Երևանում 10%-ով մենք ձայն ենք տալու։ Այդ փաստը։ Խնդրեմ, ոնց թողնա, որտեղ հանրապետական կուսակցության խնդիրն է։ Ու ես հավատում եմ նույն Հովսեփ Խուրշուդյանին, երբ որ նա ասում է, բա գիտեք հանրապետականներից մեն բավական զգալի մասներ ա տվել Ռաֆի Հովհաննիսյանին, ոչ թե Ռաֆի Հովհաննիսյանին ձայներ են տվել, մի քիչ ուրիշ խաղ ա գնացել կոպիտ ասած, բայց քաղաքական խաղ, անվերապահորեն դա քաղաքական խաղ ա։ Իշխանավորները, որ ասում են, եթե ուզում եք ժողովրդավարություն, ուրեմն պետք է մեզ շնորհավորեք ու ընդունեք, որ մենք ենք ձեզ իշխելու։ Հատկապես ընտրական իրավունքը իրացված է, դրա հատկանիշներից մեկն այն է, որ քվեարկությամբ իշխանությունը փոխվի։ Հայաստանում քվեարկությամբ իշխանություն չի փոխվել։ 99 թվականի մայիսի խորհրդանական ընտրությունները ըստ էության արձանագրեցին արդեն իսկ կայացած իշխանափոխություն։ Ճիշտ է, քվեարկություն տեղ ունեցավ, ժողովուրդը
ընդունեց լեգիտիմությունը իշխանության 99 թվականի միասուն դաշնքի խորհրդանական հաղթանակը ընդունեց, բայց դա միայն արձանագրվել էր արդեն արկածավարական իրավիճակը. Հայաստանում քրեական իշխանություն չի փոխվել, Հայաստանում ընտրական իրավունքը իրացված չի։ Սա չեմ ասում որպես վերլուծաբան կամ ասեմ, այսինքն պարտադիր պետք է փոխվի, որ այո, դա հատկանիշների ընտրական իրավունքի, սա ես չի որ ասում եմ, սա ընտրական իրավունքի հատկանիշներից մեկն է։ Կամքի ազատ արտահայտման մասին ուղղակի խոսք եղավ, կամքը պիտի ազատորեն ձևավորվի, կամքի ազատ ձևավորման համար պիտի չլինեն խոչընդոտներ։ Ընդհանրապես հասարակական սոցիալական հարաբերությունների վրա նաև մաթեմատիկան և սոցիալական երևույթները տարածվում են նույն ձևով։ Այդ մեծ ընտրանքի պարագայում նման շեղումները, եթե պոպուլյացիան, ասենք, քվեարկել է որոշակի ձևով և մեկ տեղում, մեկ երկու տեղում եղել է մեծ շեղում, ապա դա խոսում է այն մասին, որովհետև տեղի ունեցել կեղծիքներ, և այդ Գաուսի վարժման մեթոդով կարելի է ճշտել այդ իրական պատկերը։ Բայց համանական դատարանը այդ Գաուսի վարժման մեթոդը չընդունեց որպես փաստարկ։ Մենք դա ներկայացրել ենք 2003-ին, 2007-ին, 2008-ին, դա ասենք ներժվում է որպես փաստարկ ընդունելը։ Դատարան մեկի մասին է խոսվում, 2007 թվականին մենք ունենք վարչական դատարանի դատարանակ, որտեղ որ ասվում է, որ որպեսի լուծում տրի խնդրի, ասվում է, որ ասենք ազնագին ունի երկու հատ վերջին էջ, որ երկուսի վրա կնիք դնել է, ճիշտ է, որտեղ երկուսի վրա փաստացիկ կա կնիք դրված, ասվում է վերջին էջի վրա, որպեսի խնդիրը լուծի բավարարը, ասվում է վերջին էջի երկու հատ։ Այս ընտրությունների ժամանակ դիմել են Ռաֆ Հովհաննեսյանի ներկայացուցիչները, դիմել են վարչական դատարան, որ նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանը գերազանցել է նախընտրական հիմնադրամը, որպեսզի մերժեն հարցը, վճռել են, որպես փաստ են արձանագրել։ Գիտեք ինչ, արդեն Սերժ Սարգսյանը նախագահի թեկնածու չի, հետևաբար սխալ տեղել բերել, չկա արդեն օբյեկտը, որի դեմ բերել եք։ Վարչական դատարանի դատական ակտն է սա, պարզ է, հիմա սրան մենք պիտի հավատանք, ընդունենք սա, սահմանադրական դատարանում դատավորի անդամներից մեկը հարցնի, եթե ասենք Ռաֆ Հովհաննեսյանը ասենք, որ նախագահի թեկնածու չի, չի դիմել, ասենք կասկածելի է վարչական դատարանի վճիռը, չի համոզում, դա պիտի համոզի չի լինի, 30 բանը անձնագիրը ունի երկու հատ վերջին էջ, չունի, չէ վերջին էջ երկու հատ, մի հատ ունի վերջին էջ, վերջը մի հատ ունի, սա մարույի խաղը չի, որ երկու հատ վերջնի կամ ավելի, պարզ է, ան չի նրան շնչում ես հավատը, կամ եթե մենք չենք շնորհավորում իշխանություններին, հետևաբար ժողովրդավարությունը մենք չենք ընդունում, այդպես չի, կամ այդ մարդիկ շնորհավորում են իրենք, որովհետև դրա արդյունքներին հավատում են, որ թեև իրենք չեն քվեարկել, բայց ժողովրդի իմաստությունը մեծ է, և ասենք 600,000-700,000 մասնակցության պարագայում ցույց չեն տվել 1,600,000, որը մեկը չի պատասխանում այդ հարցին, 2003 թվականին 900,000 են ցույց տվել նույն հանրապետականները, նույն իշխանությունը, նույն Ռոբերտ Քոչարյանը, հիմա ցույց տալիս 1,600,000, չեն կարող, անհավանական է, չէ՞, որ 95-ին են կերծվել, 96-ին են կերծվել, անկախներից ես ու մոգտին եմ քվեարկել, չեմ հավատացել այդ արդյունքների։ Մեսում։ Շատ լավ, որն է իրերը։ Երկը հետևյալն է, պետք է այսօրվա իշխողները, ոչ թե ծառայողները, պետական ծառայողները, դրանք կլեն ազգային ժողովում, որպես պատգամավոր ծառայողները, նախագահ, որպես ծառայողները, պիտի պատրաստ լինեն ընդունելու, որ ժողովուրդը իմաստուն է, եթե ժողովուրդը հավաքականորեն նպաստեն նրան, որ ժողովրդի կամքը ազատորեն ձևավորվի և քվեն տրվի, պիտի պայմաններ այնպիսին են ընդհանրապես ընտրական պրոցեսներում կամքի ազատ ձևավորման, որ իշխանությունները չեն կարող հաջորդ անգամ վերընտրվել,
ըստ էության, որովհետև նրանք չեն կարող օգտագործել ռեսուրսները։ Երկու անգամ ընտրվելուց հետո փոփոխություն լինի։ Նորից գնան ընդդիմություն, նորից վերադառնան, որտեղ պայմաններ է կամքի ազատ արտահայտման դրսևորման։ Այնպիսին է, որ իրենք պիտի իրան զսպեն, իրան ժամանակը պիտի ծախսեն կառավարման վրա, ոչ թե ասենք քարոզարշավի վրա, ոչ թե պիտի օգտագործեն ասենք վարչական ռեսուրսները իրենց կուսակցությունը քարոզելու համար, նույնականացնելու համար կուսակցությունը վարչական ապարատի հետ։ Դրա համար այդ պայմաններում ուղղակի մշտապես մնալ իշխանության անհնար է։ Պետք է ժամանակ առ ժամանակ ընտրություններով քվեարկությամբ իշխանությունը փոխվի։ Նրանք հեռանան իշխանությունից, գան ուրիշները որպես ծառայողներ, և հետո նրանք սկսեն աշխատել այդ ուղությամբ և ցույց տան, որ ինչ թերություններ ունեն այս պահին գործող իշխանավորներ։ Իշխանությունը շատ ցանկալի մի բան է, և ոչ մեկ այնպես բժշկական չի ցանկանա դրանից հրաժարվել։ Ես անգից ասած առանձնապես հրապուրան չեմ տեսնում դրա մեջ։ Ճիշտ է, ոքսա։ Աշխատող մարդու համար ոքսա իհարկե։ Որովհետև շատ ճիշտ է, որտեղ իշխանությունը մեծ փորձ ունի, ելույթ փորձություն։ Շնորհակալ եմ, եթե չկան հարցեր, մենք ավարտենք այսօրվա մեր քննարկումը։ Այսօր հիշեցնեմ, որ մենք փորձում ենք հասկանալ վերջով իրեն տանում հետական զարգացումները և արդյոք իրավական ճանապարհները կարծում եմ, որ որևէ հիմնական այդպես հիմնարարը չհանգեցինք։ Շնորհակալ եմ մեզ ներկայացնելու համար, գիտենք մենք ժամից արդեն կլինի ուղարկում կամ կուղարկում։